նախճությունը ցանկանում է Բաշխմանըց տեղում բնակվել։ Այն ինչ որ տեսնում ենք, որ բուսում են, բուսնում են այդպես բարձրահարձակներ։ Ամիշտ դարում հենց այսպես է, որ տարածքը փոքր կենտրոնը նեղա եւ ուզում են անպայման կենտրոնում լինել, քանի որ արհեստագործական եւ արեւնային քաղաքեր, առաջի հարկերը ծառայում էր կամ արհեստագործությունը, կամ արեւնքը, ես հիմա կասեմ դա։ Դա կուղպակներն էին, որի հիմիկվա կրպականունը ծակում է միշտ դերեն կուղպակ անունից, այս ամիշտադարյան հացողության արգասիկն է որը փոխանցվել է մարտիկ չգիտեն սա մասնագետը մենակ կարող է հասկանալ դեպնել աշխատուհի բանորեն կարծ է արեվտային հարաբերությունների մեջ չենովայի հետ կոնկրետ ջենովայի հետ ուներ պայմանագիր Այ և դա վկայված է 14-րդ դարում, Կարսը ինչու էր հայտնի արհեստագործության մեջ ինչ առանձնահատկություն ուներ։ Առաջի հերթին մետաքսի արտադրություններ եւ կտորեղենի արտադրություններ, բրդի արտադրություններ, քաղաքային աշակույթը մեր պատմական ժառանգության կարևոր մասն է կազմում, ովհետեւ մենք քաղաքային աշակույթով ապրած եւ ապրող մարդիկ ենք միշտ եղել։ Անդրան ռադիոյեթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն ռադիոհաղորդումն է։ Բարև ձեզ։ Ես Նոեմին եմ։ Սիրելի ուղդիներ, այսօր փորձելու ենք մեր մայրաքաղաքներից մեկի օրինակով հասկանալ հայկական քաղաքային միջավայրի կազմակերպման մանրամասները։ Փորձվել ենք մի մայրաքաղաք, դրանով փորձելով հասկանալ սոցիալ-տնտեսական, մշակութային, քաղաքական, տնտեսական ինչ գործոններային ազդում քաղաքի կայացման, քաղաքի ճիշտ գենսակորցունեության վրա։ Այսօր տաղավարում ես կրկին հյուր ենք կանել եմ Պատմաբան Սարոսարոյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սարոյան, ձեր ուսումնասիրությունների հետաքրքրությունների շրջանակներում մեր նախարարական տներն են, մեր քաղաքակների պատմություններն են եւ այլն։ Գիտեմ, որ շատ մայրաքաղաքներ եւ շատ քաղաքների մասին բավական հետաքրքիր ուսումնասիրություններ եւ հոդվածներ ունեք, բայց որոշեցինք, որ Կարսի օրինակով խոսենք, հասկանանք Ինչեր նշանակում մայրի քաղաք, ինչպես այդ դաշտագազմակերպում, ինչ առանձնահատկություններ ունենք։ Երևի պատմական շրջան վերցնենք 9-ից 13-րդ դար հիմնականੋਂ Կարսի ծաղկուն շրջանը։ Այո, որովհետև Կարսը միջائط վկայվածել չի։ Կարուցբերթի արխիվական վկայությունը հենց վերաբերում է 9-որդ դարի վերջին մատենագիտության մեջ հայտնի է Կարուցբերթ անունով а եւ իր ամբողջ պատմությունը 19-րդ դարից էլ սկսվում է իհարկե հնագիտական պեղումների պեղումները ցույց են տալիս որ այդ բերթը չէր կարող միայն 19-րդ դարից սկսել ես նկատի ունեմ որ մատենագիտական աղբյուրները առաջի վկայություն որเปս բերում են 9-րդ դարի վերջից հիշատակություն բայց բնականաբար ա, իր ներկայիս վեհությունն էլ մեզ հուշում է որ այդ բերթը այջայրը հնարավոր չէ որ ուրեմն այդպես մնացած լիներ անաշադրության մատնված լիներ եւ դա ա, անգամ արդեն իսկ կարսի ցակումնաբանությանը որ հետեւում ենք հաշվում ենք որ իրանանոм ինքը մեծ պատմություն ունեցել է միջ այդ պարզապես վկայված չէ ա, ա, ամեն դեպքում վանանդեցինա ախարական տոհմի գոյությունը որը ըը վկայված էր վախ շրջանից եւ գալիս հասում եմ ինչ-ի օrdարը այս տեսանկյունից պարզապես վանանդեցիները հաջողություն ճունեցան են, այն մեքենացներ դառնալու այնպիսի մատենագիրները եւ այլն որոնք նաեւ կվկայակոչեին կվ իրենց Բերթավանի մասին վկայություններ բայց ըստ ստեղությ... այս տեսանկի հաճույքը այդ և վարկությունների համար ֆինանսավորում գտնելը դե ինչ որ առումով իհարկե նայվ թանկ հաճույք է այնպես չի որ հնում միջնադարում նման կարգի գործնի մշակութային գործներությունը ինքը որոշակի տնտեսական բազա էր ընդհادرում մագաղատները մենք գիտենք որ պատրաստել արդեն իսկ որոշակի խնդիրներ չէ բայց ոչ միայն դիտությունը կենտրոնացնելը մշակույթ կենտրոնացնելը դրանք թանկ հաճույքներ են եւ ամենի շողի չէր որ հնարավորություն տալս էր այդ առումով ասենք այն ավելի խոշոր նախարարական տներ, որոնք այդ խնդիրները կարողանում են լուծել, Մամիկոնյանները, Բագրատունիները, Սյունիները, Արծունիները եւ այլն, կամսրականները բայց հիմա կամ ուղղակի վանանդեցիների հետ կապված ասեմ որ իրենց վերջի հաշտակցությունը հենց վերաբերում է 9-րդ դարին ըnd որոնք կարսի բերթի առաջի վկայություններից ընդհանրին մի քանի տարի առաջ տեղի ունեցած գործողություներին որ սահակ մլե հետ իշխանը կարվանանդեցի եւ այնտեղ որոշակի ուրեմն ապագատնյաց թակավորության հետ կապված թակաուրի Աշոտ առաջնինի հետ կապված որոշակի ուրեմն абստանբական ինչ որ խնդիրներ կա բայց պարզ է դառնում որ բագատները ըստեղյության ինչպես կամսարականներից գնել էին Աշարունիքի դա, գավառը տարած Խախուրյան հովիտը այդտես էլ վանանդեցիներից ըստեղյության գնել էին կամ գравել էին Կարսի սարահարթը ներկայիս այդ վանանդեցիների ամբողջ տարածքները, կալվածքները, եւ եթե ուրեմն իրենց ուշադրությունը բևերել հենց կարուսբերթի վրա։ Այսpaid-ն ուղղակի հնարավոր չի ըմբռնել, որ հենց կարսի բերթն է, կարուսբերթն է եղել վանանդեցիների բուն գահանիստը, բայց կարելի է տրամաբանորեն ասել, որ բնականաբար կարսի սարարթը այնպեսի կարուսվածք ուներ, որ այլտեղ դժվար թե եղած լիներ վանանդեցիների գահանիստը եւ իրենք ուղակի դա դարձրեցին իրենց հերթական ուրեմն բերթի մեկը ու առաջի վկայությունը վերաբերում է հենց 890-ական թվականներին ինքը առաջի վկայությամ որպես հանդես է գալիս աշուտ առաջինի եղբայր շապուհի ը որը ոստան ու որպես շապուհը սպարապետներ, զորքերի սպարապետներ եւ այդ տեսանկյունից Կարսի անարիկ այս բերդը որ 1000 տարի արդեն գալիս է, 1000 տարուց ավել 899-նավորական թվականներից 1100 տարի ըստ էության մենք շարունակական կարս ունենք։ ա, մեր աչքի առաջ Եվ այս այդ Բերթի նշանակությունը այն ժամանակահատվանի ահա ժամանակահատվածից աշադրության կենտրոնում է գտնվել Բագրատունիների հենց առաջի Բագրատների եւ ռազմական մտքի, հայ ռազմական մտքի աշադրության կենտրոնում է գտնվել Շապուհ Բագրատունին, այդեղ համիրկալվածքներ, համիջ ոստաներ ստեղծել, բայց նաեւ որը շատ կարեւոր է Արքունի Զորանոցը, Զորակայանը, բնականաբար սպարտա, որտեղ մարզում էին, որտեղ պատրաստվում էին, որտեղ կենտրոնանում էին, որտեղ կենտրոնանում է զինուժը առաջի հերթին այն զինուժը որը մշտական բանակի կորիզներ կազմում այսինքն նաև պիտի տարած գհարմար լինել որpիսի իրենք ամենօրյա մարժա վարժանքների մարզանքների միջոցով ակտիվ եւ տոկոմ պահային զորքը դե բնականաբար տարածքը պիտի հարմարեցվեր նման ֆունկցիա նման գործառույթ կատարելու համար ես ուզում եմ մի քիչ հետ գնալ որpիսի մենք հասկանանք մի քանի 100 տարի մարժանք, Ա, հենց նույն ուրեմն միջև ու 8-րդ դարը և, ա, այդ սպարապետի գործառույթը եղել է Մամիկոնյաների մենաշնորը մամիկոնյաները մամիկոնյանց նախարական տոհմը հատկապես մեծ հարված կրեց 774-775 թվականների այս արաբական խալիֆայության դեմ աստամբությունից հետո Բաղդադներն էլ կրեցին, բայց Մամիկոնյաները շատ մեծ հարված կրեցին, նաև կամսարականները մեծ հարված կրեցին եւ այ դրանից հետո Մամիկոնյաները սկսեցին մեծ անկում ապրել։ Այսինքն 800-ական թվականները Բաղդադների Մամիկոնյաների անկման այդ ժամանակահատվածներ, իրանք հիմնականում սկսեցին իրենց ծողմաճուղերը, մանը ծողմաճուղը գահթել Բիզանդական կայսրություն, այնտեղ կայսերական ուրեմն են բանիմ տակ մտնել, ծառայության մտնել եւ դրա համար ես ինչի՞ եմ սա ասում, որովհետեւ հաշվանանք, որ սպարապետի պաշտոնի այս նոր ֆունկցիայի Բագրատների իրեն ձերքում կենտրոնացնելը դա որոշակի պատմական, քաղաքական իրադարձությունների հետևանք է։ Միջև այդ այդպես չէր Մամիկոնյաները գրեթե միշտ ողելեն սպարապետի ղործարույթ անկամ արսպանական շրջանում, հայոց իշխանի, արաբական խալիֆայության շրջանում եւ այլն։ Եվ հայ միջավայրը դա այդպես էլ ընթունել է։ Դա ա, ա, մի, ա, մի տեսակ այնտեղ գաղափարական հենքեր կան, այդ գաղափարական հենքերը չէր կարելի խախտել։ Ճստավալվենք, ես սուղակի ֆորմալ արմով ձևակերպումը տամ։ Եվ այդ ժամանակահատվածում Շապուհը արդեն դարձրել է Սկարսը որպես զորակայան, ինչպես ժամանակին Մամիկոնյաների, ասենք, ողական ամրոցներ ելել, Տայքիբերթերնեին, Տարոնի աշխարներ եւ այլն։ Եվ հաջորդ վկայությունը, որը մատենագիտության մեջ վկայված է, դա այն է, որ Նույն Կարսի այդ Բերթը ծառայում էր ոչ թե որպես բանդ։ Բանդ։ Բանդ, հա, բան։ Դա նույնպես հասկանալի է, որովհետև թե Զորակայան լինելը ընդհանրում է նաև, ուրեմն, ղերեվարություններ, վկայում է քաղաքական իရာդարցությունների հորզանուտում գտնվելու խնդիր, որի արդյունքում խնդիր է դառնում գերիներ ողել, այդվում պատաններ ողել եւ այդ բանտի գործառույթը նաեւ վկայված է Կարսի Բերթուն, որտեղ վրաց-բագրատների այդ հակամարտության պայմաններում հայ-բագրատներն ու վրաց-բագրատները իրենք այդ ժամանակ իհարկե էթնիկ մտածող բանը, թոհմական մտածողությունը գերշող էր եւ իրանք տարբերակում չէին դնում։ Միայն խնդիր կար այդ քաղաքական շահի յերեկ։ Քաղաքական շահից ելնելով կրոնական Ահա երկփեղկում էին իրան կատարել գիտակցված վրաց բագրատները քաղկեդոնի ուրեմն ուսմունքի հետևորդ էին այդ ուղափար ուրեմն հույն ուղափարությունը ու ու, ու, ու ու, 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 հա եկեղեցու հետևորդ էին դարձել որpսի քաղական խնդիրներ կարողանան լուծել հատկապես կապված էր դա սևսովի հետ սևսովով բիզանդական կայսրության հետ էր հարաբերություններ եւ բագրատները խելամիտ որոշում էին կայացրել մենք որ ասենք վրաց բագրատները դրանք վրացիների հետ կապչուն են ընդհանրապես հայ բագրատունի դե այդտիսի քաղաքական այդ ուրեմն ծրագիր էին իրականացում քաղաքական քնքին էին դրել եւ լույսում իսկ եւ տարածվում էին վրաց բնակ շրջաներում կամ խառը բնակչությամբ ասենք արտանուջը արդահանը դրանք խառը բնակչությամբ տարածկներ էին ջավախքը չնայած ջավախքում մշտապես եղել է հայ բնակչության գերիշխանություն բայց ամեն դեպքում այդպես իրանք դուրս եկան աբխազաստ թակավոր դարձան քարթլիի թակավոր դարձան քախեթի թակավոր դարձան եւ հետագայում կարելի ասել արդեն շատ ավելի ուշ վրացած է։ Այսինքն եւ վրաց եւ հայ բաղադրները ցակումնաբանորեն նույն իհարկե նույն ᱱույն, նույն, նույն, նույն։ Հայ, բագրատն ասած շատ, դա այ դրա մասին կհարավիրեք, ես դրա մասին շատ, մանրամասն կբացատրեմ այդ ամբողջ քաղաքական յեղելությունները։ Դրանք քաղաքական բացատրություններ ունեն, որոնք որոնց վկայությունը նաև ախտիրագիտորեն տրվում է։ Ես այնպես չի որ օթից եմ դա վերցնում, ասում։ Հիմա բագրատները այննախարական տողն է, որը մաքուր հայկական ծակում ունի։ Եվ դա վկայված է մեր մատինագիտության մեջ, հայկյան ծակում ունի Սեբիոսինքից անուն աղբյուրը հայկян ցակում է տալիս բագրատներին եւ իրենց անունն էլ անգամ ովևէ Այլոց բացատրություն ունի, եթե ոչ բագադատա, այսինքն աստվածատուր, աստվածատրություններ, բայց եկեք լավ վերադառնանք կարծին եւ ուրեմն խոսենք։ Այս վրաց բագատունների հետ մի որոշակի խնդիր ծագեց ԱՏՆ-ըս բագատուննիկը, կար եւ այդտեղ ուրեմն այդ վրաց բագատունի իշխանին պատent պահելու եւ բանտարկելու խնդիր էր առաջացել, որը շապուհը լուծեց բանդարկելով հետո ազատ արձակելով երբ որ արդեն քաղաքական հանգամանքները պայմանավորվածությունները կատարվեցին հիմա հաջորդը ուրեմն գանձարան դինելու գործառույթն է որը նույն այդ բերթը իշը այդ գործառույթն է վկայված է մեր մատենագիտության մեջ արդեն երրորդ ֆունկցիան եմ ես վերում դա նույնպես ուրեմն հասկանալի է դառնում որովհետեւ Գանձարանի ամոր պետք է ամրացած վայր լինի որբիսի ապոհո վայր վայր լինի եւ մենք հիշենք որ աշակունյաց անգամ նույն այդ բաները Գանձարանները գտնուեն հենց այդպեսի վերթեր վը ուվը կայված է դա այնպես ինչպես դարուինքներ, որը հետագայում դարձավ Բագրատունիների նոր ոստանը, ասենք 5-6-7-րդ դարերում Եվ այլն, են, այնպես էլ այստեղ այդ պատմական նույն հաջորդաբ փոխությունը նույն նույն նույնի կրկնությունը միշտ եղել Արշակ, ինչ որ Արմավ Բագրատունյաց Հայաստանը կրկնօրինակում էր Արշակունյաց Հայաստանին։ Եվ ይզուր չի որ Բագրատունյաց Հայաստանը միջազգային իրավունքի փաստաթղթերon կոչվում էր հենց այն անունով, ինչ որ եղել է Արշակունյաց Արտաշեսյան թագավորների ժամանակ ժամանակատվածում։ Պետությունը իրավবান օրենքով կոչվում էր մեծ Հայք մենք մեծ հայքը մենք որ հիմա ասում են բագրատնիաց հայաստան դա իրականում այդքան էլ չի ճիշտ բնորոշում չի դա մեր տերմինաբանությունն է բայց մեր համար ինչ որ հաշկանալիս մեր համար բայց ոչ հաս հաս համա, մի միջազգային իրավունքի տեսանկյից միջազգային իրավունքի տեսանկյից մենք մեծ հայքին այո լավ թվարկեցի 3 հնգամակ զորքը բանտը եւ գանձայնակար 4 հնգամակ կարսին դրանից հետո ես բ այդ բերթի ֆունկցիաները դեր նշեցի այ երբ որ ավանը սկսեց մեծանալ բերթի պարիզմից նա բերթի պարիզմերից դուրս այդ միջնաբերթը մենք հիմա որ կարսի բերթը տեսնում ենք այ բանա այնսինքն դրա մասին է խոսքը բայց ի՞նչն է հետաքրքիր ներկա մարտիք որ այցելել են կարծ եւ կարծի միջնաբերդը տեսել են դա արդեն հետագայի թուրքական սուլտան բանը փաշայը երբ որ կարծը փաշայության կենտրոնատեղի դարձել այդ ժամանակ թուրքական վերակառուցումների արդյունքն է հիմքերն են հայկական այ մեզ հասել էր 19-րդ դարում Աբաս աշենը Պարիսները որ շահհաստաններե եզրափակում եզերում հիմնական քաղաքը հա հիմնական քաղաքը միջնաբերդից հետո ավանը երբոր ծավալվեց բավական մեծ եւ հետո կարե Աբաս Թակավորը կարեի կունեցավ արդեն դա պատ պատելու դա դարձավ շահհաստանը բուն քաղաքը Եվ այստեղ արդեն քաղաքացական բնակչության եւ քաղաքացական բնակչության կազմակերպման խնդիրն է առաջ գալիս, որի արդյունքում ուրեմն տեսնում ենք, որ քաղաքի հիմնական ուրեմն բաղադրիչները արկայն խոսքը արետրային եւ ареստագործական նշանակությունների մասին է։ Այս արվարձաներում կարճ ասած նաեւ երկրագործության հետ կապված խնդիր բնականաբար միջնադարյան քաղաքները ու հատկապես արևելքի քաղաքները երկրագործության բելը այնս բաղում, բայց դա արդեն արվարձաների եւ անաստնապահության հետ կապված, ասենք ու ինչ որ խնդիրներ կարող են լուծվել, բայց Շահաստանում դա աննար է։ Շահաստանը հիմնականում արեստագործություն եւ արևտրի կենտրոնային միջավայր է ստեղծում հետը։ Միանշանակ քաղաքային միջավայր, որովհետեւ մեր քաղաքները Փարիզից ներս ծավալվելու տեղ չունեն իդեպ այս տեսանկյունից պետքա պետք է նշել որ կարսի բնակչության հետ կապված ունենք ընդհանրը մի ուղակի հաշվարկման մեթոդ դա այն զբաղեցրած տարածքն է որը կարս քաղաքը իր պարիսպերից ներս ունի դա 30 հեկտար տարածքի դա մասին է խոսքը եւ մոտավորապես 1.7 հեկտար а, ուրեմն Միջնաբերդի մասին է։ Այդ երկուսն էլ Փարիզի պատ, բնականաբար Միջնաբերդի իր Փարիզի սբներով կամ իր Ժայրային այդ հատվածներով եւ Շահաստան իր 30 հեկտար տարածքով իր սա պետք է հասկանանք, որ դրանից ավել ծավալվել հնարավոր չի։ Ինքը փակ տարածք է Եվ, եւ ա, այստեղ, քանի որ անվտանգային խնդիրը մշտապես արկա է, չնայած 100-ամյա խաղ ժամանակ հատված ունեցավ բագատնիաց հայաստանը այդ թվում կարսը ո, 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 որի ժամանակ 1-2 անգամ ընդհանուր արշավանքների ենթարկվեց օտարների կողմից բայց ա, ամեն դեպքում պետք է հասկանանք որ բնակչությունը ցանկանում է ոչ փաշպանոտտեղում բնակվել։ Եվ այս խիթ կառուցապատում ասած հենց այստեղից է գալիս, որովհետև ո՞րտեղ բնակվես Փարիզի ներս, իսկ այտեղ ինչքան բնակչություն հնարավոր է 30 հեկտարի վրա, ուրեմն ունենալ Այսինքն այլ միջնադարյան քաղաքների փորձը արդեն বেরում է մեզ հնարավորություն հաշվարկելու այդ բանը։ Եվ այդ հաշվարկները বেরում են նրան, որ մոտավորապես Շահաստանում հնարավոր էր 7.500-ից միջև 10.000 բնակչություն կարող էր խիտ կառուցապատման դեպքում ունենալ։ Այսինքն՝ զուտ Փարիզմերից ներս մշտապես բնակչություն ունեցող այդ հատվածը առավելագույնը կարող էր 10.000 բնակիչ ը իր մեջ կենտրոնանալ։ Անդորը մի քանի հարքանի տների mass-ին է խոսքը։ Հիմնականում, քանի որ քաղաքը երկայնակի ծավալվելու հնարություն ունեն իմ նշած պատառներով ինքը ուրեմն ուղղայած ծավալվելու խնդիրեր լույսում մենք գիտենք անի օրինակով ստորգետնյա անիի մասին վկայութները ուրեմն ժայրային անի կամ այդ ուրեմն քարաձերպերուն գտնվող անի եւ գետնիտա գտնվող անի եւ յուսը կամ պետք է մարտիկ ուրեմն բնակության հատվածը կամ տարածքը ծավալվելու տարածքը գտնեին ան նիքի հողիտա կամ գետնից օթում։ Եվ դրա քանի հարկանի շենքեր կարող են սարքել, խոսում եմ։ Հիմնականում երկհարկանի էին լինում, բայց խիտ կառուցապատում արդեն մշտապես կենթանու օրգանիզմեր քաղաքը դահնարություններ տալիս, երrah հարկ սարքել, հետո քառահարկ սարքել, միջև չորս հարկանի, ասենք, լավագույն դեպքում, իմ ասածը հենց այդ անալոգիան է ուզում եմ նայ վեր մեր ներկայիս Երևանի քաղաքաշինական, այս խնդրին դերել, որ այն ինչ որ տեսնում ենք, որ բուսում է, բուս նուամ են այդպես երբ արծրահարձակ են։ Ամիշտնադարում հենց այսպես է, որ տարածքը փոքր կենտրոնը նեղա եւ ուզում են անպայման կենտրոնում լինել, քաղաքական կյանքին մասնակցել, մշակութային կյանքին մասնակցել եւ այլն, բայց դրա արդյունքում քաղաքը դառնում է արդեն բնակվելու համար անհարմար, փոշին, աղմուկը եւ այլն։ <OK> Իսկ բազմահարկ շենքերում ապրել ավելի հարգեր, թե միահարկ տներում։ Այն որտեղ պիտի ապրեին, եթե ոչ այդ տներում։ Խնդիրը այնanak Այսինքն սոցիալական աջակցությունը Որո՞նք էլ եթե այդպես էին անում, բայց խնդիրը հետեվալի մեջ է։ Քանի որ ինքը արեվտային եւ ареստագրորցական խաղակեր, վարպետած խաղակեր։ Անտես ինչպես Անի, նույն նույն անալոգիան է։ Կարսի եւ Անի տեսանկյունից այնպես ինչպես ում ցարական Ռուսաստանին Կարսն ու Ալեքսանդրապոլն էին։ Այ եղբայր քաղաքներ կամ քույր քաղաքներ, ավելի ճիշտ կլինի ասել։ Նույն կառուցապատման, ճարտարապետական ոճով եւալ եւալեն այդ այդ մշակույթը գալիս է հենց Կարսի եւ Անի մշակույթից, Ալեքսանդրապոլի եւ Կարսի ը վերջիվի դա, դարերի եւ այն ժամանակին էր այդպես եւ այ այ ինչն է հետաքրիր, քանի որ ареստագրողական եւ արեվտրային քաղաքեր, առաջի հարկերը ծառայում էր կամ ареստագրությանը կամ արեվտրին, ես հիմա կասեմ դա, mm -hmm. դա կուղպակներն էին, որի հիմիկվա կրպականունը ծակումը միշտ դերեն կուղպակ անունից։ Ի՞նչ է նշանակում բա։ Հենց այնը, ինչպես Խանուդ Ա առաջի հերթին արեստագործական այդ արեստանոցներն արեստանոցներ, նաև արեվտրային այդ կրպակային այդ կետերներ, որ հիմա տեսնում ենք կրպակները։ Եա, գիտեք, խնդիրը որն է։ Միջնադարը պետք է լավ հասկանալ եւ հա, այդ արեստագործությունը բանանել։ Խնդիրը այն չի, որ կար առանձին խանութ եւ կար առանձին ինչ որ а а բանը այս ցեղ է դիցած որտեղ հա ժամանակակիցը պատկերացնում է ցեղ չէ այն ժամանակ դրանք միացված էին եւ այդ տեսանկյունից կրպակը այդ երկու ֆունկցիաներ կատարում է այսինքն արեստագործության բանն է տեղներ բայց նաեւ առեվտրի տեղներ ինքը հիմա դուք ասում եք ես երկու խաղակների հետ իմ տեսած խաղակների հետ այսպեսաց համապատում եմ տանում առաջինը վենետիկի հետ եմ տանում այդ համագործակցությունը ամբողջ խաղակում բոլոր առաջի հարկերը մնակեցված չեն դրանք կամ խանութեր են հիմնականում խանութներ են կամ ինչ-որ արհեստանոցներ են եւ այլ երկրորդ հարկերում որ երկրորդից սկսած որ սկսում են բնակվել նույնն էլ մեր միջնադարյան քաղաքներն էին ես ուղակի եւ նույնը տեսել եմ նաեւ հադրուտի հին թաղամասում որ բան դա նույնպես այդ անցյալի մշակութային շերտերի դռների բարձրությունից սկսած հա թեկության վրա բան արած դռները որներ ավելի ցածր որներ ավելի բարձր հետաքրքիր լուծումներ ունեն ես մի օրինակ եմ վերել որը շատ ավելի բանկ կլինի, տիպական կլինի։ Հայ հայտնի ֆիլմը որ կա Մալյանի ուրեմն Թորիկի այ կտորմա երկինքը ֆիլմում Փալանչի ասենք այդ արեստագործական եւ դիմացը մսագորցն է, չէ՞, ասենք։ Տեսեք, այդ կրպակային հենց միջավայրն է, որտեղ որ արեստագորցն է, բայց գալիս են պատվեր են տալիս, որpիսի փալան եւ դետից գնում են։ Այսինքն այս հենց այս սա տիպական օրինակն է, այ միշտ դրան քաղաքները եւ այդ ֆիլմում հենց դա է վկայայված։ Ես հիմա կասեմ արհեստագործական այդ ամբողջ սոցիոմիկ առուծվածքը, որ երբ որ ասեմ լրիվ տեղը կընկնի։ Այդ մասը գետով քիչ է մնալու ժամանակը չհասցնենք ամբողջ չասնանք։ Խնդիրը նաե որ միջնադարյան քաղաքները ինքնաշած բոլորը կառուցված էին սոցիալական ռոշակի կառուցվածքով, այսինքն դրանք այդտեղ արհեստագործության ճյուղերը ունեին եւ որոշակի կազմակերպված ձև ունեին։ Դա դրանք ոչ միայն համխարություններ, համ առանձ ամեն մի արհեստագործական ճյուղը իրա համխարությունն ուներ դա ը ժամանակից հայ մարդը կարող է լավ չկարողանա պատկերացնել բայց պատկերացրեք որ օրինակ դարփիների համխարություն կամ այն ժամանակ կոնկրետ օրինակով ասեմ օրինակ շուշիում ղազանչեծոց թաղկար որի եկեղեցին սուրբ ամենափրկիչը էսային հայտնի որպես ղազանչեծոց եկեղեցի չէ դա դա դուք թաղամասում ապրում էինք չէ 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 այ այ չէ այդ համատական մի քիչ ուրիշա որովհետեւ նույն ագուլեծոց ղազանչեծոց եւ այլ այդ տեղա տեղո տեղային համանքի ձևավորումը ագուլեսից եկած բնակցության դրա մասին չի, արեստագործական ֆունկցիայի կենտրոնն է։ Եվ դրա փողոցները այդպես էլ անվանակոչվում են եւ փողոցները այդպես էլ ֆունկցիոնալ մասնագիտանում են։ Մասնագիտանում են արեստագործական կոնկրետ որոշակի փողոց, օրինակ, կերպասա գործների կամ բանը, ուրեմն բազաս նոցը Այո, Ջուլհակների, ասենք, փողոցներ որը վկայված է, կարո՞ւմ էլ է վկայված, անույմ էլ է վկայված։ Եթե շատ վերլուծեն Երևանն էլ այդպես կարողանան, կարո՞ղ են։ Այո, ժամանա Միշնադարյան, ասենք, շերտերը այդպես հենց վան են տալիս, որ մասնագիտացված ասենք թե ինչ-որ մի թաղամաս է կամ ինչ-որ մի փողոց է, որտեղ օրինակ կտորողեն ավելի շատ կկարողանան։ Հիմա Նարդոսի փողոցը, ենթադրենք ծառայում է ավտոպայստամասերի, ասենք, քնքիրը լուծելու տեսանկյունից կամ օրինակի համար Պարոնյան, Պրոշյան փողոցը ռեստորանային սպասարկման որտե եւ այլն այս ամիջնադարյան մտածողության արգասիքն է որը փոխանցվել է մարդիկ չգիտեն սա մասնագետը ինքը կարող է հասկանալ տեսնել մշակութաբանորեն հարցը ցույց տալ բայց մարդիկ օգտվում են քաղաքից այդ տրամաբանությամբ որը հա բայց դա գենետիկ հիշողության հետ կապված փոխանցել է նայ հարմարության տեսակից է թերևս այդպես բնակարտի առկա է ժամանակին պատմականորեն որ ձևավորվել է դա հեշտ հեշտի խնդիր է եւ արևտրային caravanner-ները մտնում էին եւ իրենք Կարի Սիպա չեն քաղաքից։ Հա, մի ծայրից մի սայրը գնալու կամ բամփ հտրել։ Իրանք մտնում էին իրենց պետական ապրանքը գնելու համար տվյալ փողոցը, որտեղ առաջի հարկերը կրպակներն էին, կրպակներն էին, որտեղ ареստավորները հենց այդ մասնակիտացված էին այդ քնիների լուծելով։ Ու արա կարող են նույնիսկ համատել, թե գինը քա։ Իհարկե, գինը, բանը, այտեղը արդեն լրիվ, այ միշտ դրան քաղաքը մենք հիմա կարողանում ենք այսպես պատկերացնել եւ արդեն նոր երկրորդ, երրորդ հարգերի ֆխտիրը կամ ստորգետնիա հարգերի ֆխտիրը արդեն նոր կարողանում են հասկանալ, որ իրականում դա դրանք բնակեցման համար էին արդեն, որովհետև առաջի հարկը ֆունկցիոնալ առումով պետք է ուրեմն արևտրային և արհեստագործական էս խնդիրները լուծել։ Կարսը օրինակ եթե Երզենքան օրինակ հայտնի էր իր կտավների բարձրակարգ կտավների արտադրությամբ։ Կարսը ինչով էր հայտնի արհեստագործության մեջ, ինչ առանձնահատկություն ուներ։ Ար? Առաջի հերթին մետաքսի արտադրություններ եւ կտորեղենի արտադրություններ, բրդի արտադրություններ։ Անդորում արար եր առձանների հետ կապված վկայություն արդեն ու շրջանից կա որ թթենի ներկային եւ դա նույնպես վկայում է մետաքսաթելի հնարության մասին բայց կարսը առաջի հերթին դրանով է հայտնի եթե անին ավելի լայն սเปկտր ուներ ապա կարսի վկայությունների հետ կապված դա է առաջի հերթին վկայակոչելի նաեւ այն որ բազասնոց փողոց ուներ եւ այլն բացի դրանից շատ հետաքրքիր է որ կարսը առեվտրային հարաբերությունների մեջ էր Ջենովայի հետ կոնկրետ Ջենովայի հետ ուներ պայմանագիր եւ դա ըկայված է 14-րդ դարում 10 14 10-րդ դարի ըկայությամբ Կարսը արևտրային հարաբերությունների մեջ էր Ջենովայի հետ։ Ա, նաև Է նաև արևելքի մնացած, ասենք, ինքը ըստեղյության իսկապես իր աշխարհագրական դիրքը հնարավորություն տալիս էր, որ մշտապես ակտիվ քաղաք լիներ, եւ դա կայվեց նաև պատմությամբ։ 1100 տարի շարունակական զարգացում ունեցավ Կարսը ըհ իհ ասենք զինան գործական կենտրոններ կային դարբնա գործներ թեր այսինքն կար ամեն ինչ ուղակի մի քիչ ավելի շատ մասնակիտացած էր կարսը ես երբ որ ասում եմ կարեգենի դիպակենի դիպակի եւ այլն այդ մետաքսի մետաքսաթելով կարեգենի արտադրության մասին դա ես նկատի ունեմ 10-րդ դարի արդեն զարգացած այդ ֆեոդալիզմի այն ցածկուն շրջանը բնականաբար հսկզմնական շրջանում երբ որ ինքը զորակայաներ եւ այլն այդեղ արդեն այլ, պետք է հասկանանք որ այս առայցների մատուցման տեսանկյունից այդ բերթավանը դերևս ոչ ձևավորված խաղակը բերթավանը պետք է խնդիր լուծերի հետ կապված ուրեմն պայտերի հետ կապված սամբե թամբերի հետ կապված խնդիրը դիաբուտության հետ կապված լուծակին իհիմատակարալվերտը բնակին չէի спасаրկվեր Սպասարկում։ स्पासा, Ես սպասարկեր եւ պատմատակարար վեր նայեմ։ Մատակարար նա եր, մատակարարումը մատակար բոլորովին այլ տեղից է, ասենք ծիրերի գնումը եւ այլն, բայց սպասարկումը պետք է կատարվի եւ այդտեղ դարփնությունը առաջնային տեղ է գ라վում։ Բանը Ակա շեգորցությունը մեծ տեղ է գրավում եւ այս տեսանկյունից է պետք հասկանալ որ իսկապես զինագործական արվեստը արդեն մեծ հիմքեր ուներ կարսում դեռեւս կարս բագատների առաջի իսկ տարիներից երբ որ իրենք Տեր դարձան կարսին Իսկ մնակչությունը հարուստ էր թե շատ շերտավորված կարող ենք բանակարել կարսի մշակույթը նորից կարելի է ^{*} բերել անալոգիայով Երևան ներկայիս Երևանի օրինակը դա նույնպես պատմական մեր նույն մշակույթի կրկնությունն է այնտեղ է ուրեմն Ես որ իзуրջ չէր որ նշեցի 100-ամյա մի շրջան եղա որ Կարսը գրեթե արտակին հարցակունների ընթարկվեց այնտեղ мамլանի արշավանքներ 998 թվականների 998 թվականներ եթե չեմ սխալվում 1-2 այդպեսի արշավանք ա եղել միչեվ ասենք միչեվ 11-րդ դարի 20-ական 30-ական թվականները, որտեղ արդեն Բյուզանդիան սկսեց ծավալվել, ᱥենջուկ Թուրքերը 40-ական թվականներին արդեն եկան։ Այդ մոտարապես 920-ականներից միջև 1000 20-ական թվականները այդ հարյուրամյա շրջանը ծախկում շրջան էր։ Ոչ մի այն կարծիքի համար։ Պագրանի երիազգavorսի Անիի, Քաղզվանի, Մեծ Հայքի այդ ժամանակահատվածի ուրեմն ներկայացնող հայկական տարածքների համար։ Կոգբի եւ այլն Սուրբ մ Սուրբ Մարիամի Սուրբ Սուրմալու անունը այդտեղից է գալիս Սուրբ Մարիի անունով է։ Այդպես է վկայված բանը, հետո մենք Սուրմալու ենք ասում։ Իգդիրի, Քեչրորի Ես վերջին հարցաշակց հարցազրույցտամ իմ հաղորդման անվանանը վերնագրող։ Քաղաքային աշխայութը մեր ինքնության մեջ ինչ տեղ է զբաղեցնում։ Այդ պիտի խնդրեմ շատ կարճ, բան։ Քաղաքային աշխայութը աշխատանքի օրինակով թեկոս բերել։ Այո, քաղաքային աշխայութը մեր պատմական ժառանգության կարևոր մասն է կազմում, որովհետև մենք քաղաքային աշխայութով ապրած եւ ապրող մարդիկ ենք միշտ եղել։ Պարզապես առանձին հաղորդումով կարելի է խոսել པարբերացումների մասին, ամբողջ քաղաքկրթական տեքստն է པարբերացմամբ։ Ագրարայինից դեպի քաղաքային աշխայութ, քաղաքայինից նորից ագրարային, ագրարայինից այս քաղաքային սա առանձին հաղորդման շրջան է բայց հազարամյակների կտրվածքում մենք հելենիստական ցածկուն քաղաքներ ենք ունեցել մենք զարգացած ֆեոդալիզմի շրջան ու ավատիտարական շրջանում զարգացած քաղաքներ ենք ունեցել քաղաքական կյանքով իմ նշած եւ հիմա այլ քաղաքային կյանքը էլի բուրը ցածկում է ապրում ներկայ ժամանակում չէ՞ շարժանակական շրջանում բայց դրանք պետք է արդեն համակարփաց ներկայացնել որբիսի հասկանանք ինչ էր իր ագրարային շարժ հակահատված ներկасնում, օրինակի համար վախմիչնադարը։ Ինչեր իրենից ներկასնում հելենիստական քաղաքային մշակույթը կամ զարգացած ապետերական քաղաքային մշակույթը։ Շնորհակալություն ես պարոն Սարդյան հետաքրքրության համար այսօր ու կընդիններին հիշեցնենք որ մենք մեկ քաղաքի օրինակով փորձեցինք հասկանալ թե ինչպես է այն կազմակերպվում ինչպես է այն կառուցվում ինչպես է այն դասավորվում քաղաքային տարբեր ինստիտուտներ տարբեր արհեստներ արհեստներ եւ այլն շնորհակալություն ձեզ հետաքրքրության համար այսօր տղավարում ես հյուրենք կանել էի պատմաբան Սարոս Արոյանին ինքնությունը եթերում կլինի հաճորդ շափատ ես նոեմինեի կհանդիպենք ավելի հետաքրքիր թեմաներով շտեսություն